Շենքի ճարտարապետը եղել է նեոկլասիցիզմի վարպետ Լեո ֆոն Կլենզը, որը նաև հայտնի է Բավարիայում և Մունխենում իր բազմաթիվ նախագծերով։ Գեղեցիկ սրահը ոչ միայն պետք է զարդարել իր շքեղությամբ Բավարիայի հողը, այլ նաև պետք է բարձրացնել մարդկանց հայրենասիրական ոգին։ Պատկանում է Բավարիայի թագավոր Լյուդվիգ առաջինին։ Այս պահին հերոսների տաճարում կա 153 հիշարժան ցուցանմուշ, որոնց թվում ոչ միայն կիսանդրիներ կան, այլ նաև հուշատախտակներ։